Սպասիվա, պարոն Գրիգորյան, տանում են ձեր որդուն։ Տանում են, այո, այո։ Բա ձեր հայրը։ Որդուս ձերբակալում են, հիմա էլ հորս։ Ո՞ւր է հայրը ձեր։ Լավ, դե հայրս էլ եկավ։ Սպասեք միանգամից, հորս էլ միանգամից։ Կարենի հետ շարժվենք նոր։ Հորս էլ չտանիք միանգամից։ Մեր վայրկյանը։ Հիմի սպասեք։ Հա ջան։ Կարենին առանձին հացիով են տանում, բասան։ Հա, լավ, բերեք Կարենին ճանապարհենք, Կար ջան։ Դավայ ախպեր։ Կամը սուրավ։ Այստեղ մեջտեղ գցին, մեզ գիտենք փախնելու էր։ Կներեք էլի, մի րոպե։ Արսեն։ Հարգելի հետևորդներ, դուք տեսաք Մարտուն Գրիգորյանի որդուն նստեցրին մեքենան ու տանում են Երևան։ Մխո։ Տղեկ ջան, էս Մերսեդեսը ումն ա, Մերսեդես։